համաձայնություն այդ փաստաթղթի շուրջ։ Thank you. Շնորհակալություն։ Եթե թույլ կտաք ավելացնեմ մի քանի բառ այն հարցի, որը շոշափեց պարոն նախարարը։ Կապակցվածությունը այսօր շատ կարևոր հարց է միջազգային հարաբերություններում։ Մենք բոլորս ավելի մեծ կապակցվածության կարիք ունենք, որովհետև նոր արտադրողական կենտրոններ են իհայտ գալիս աշխարհում։ Մենք տեսանք մի փոքր առաջ ինչ տեղի ունեցավ Սուեցի ջրանցքում, որքանով խաթարեց Եվրոպայի, Ասիայի միջև առևտուրը։ Մեզ համար միջազգային հարցը տրանսպորտային միջանցները շատ կարևոր են և մեծ գերակայություն է տրվում դրանց, և նաև գնահատում ենք Հայաստանի մասնակցությունը դրանում, որը կավելացնի լրացիչ տարբերակներ, լրացիչ հնարավորություններ այն նախաձեռնությանը, որը քննարկում է, ինչ վերաբերում է ինձ ուղված հարցին։ Տեսեք, սկզբունքի մակարդակով մենք շատ հստակ ենք, որ տարբերությունները պետք է լուծվեն քննարկման բանավեճ երկխոսության միջոցով, ոչ ուժի կիրառմամբ, ոչ միայն այս տարածքում, նույնիսկ մեր տարածքում, երբ որ դա ներառում է բռնություն, մենք դեմ ենք դրան։ Գործնական առումով այսօր մենք աջակցում ենք ԵԱԿ-ը, Մինսկի գործընթացը, կարծում եմ սա ամենա կենսունակ եղանակի առաջ ընթանալու, և դա էլ հայտնեցի պարոն նախարարին։